Ես ինչու եմ փողը սիրում, որովհետև փողը չափելի է։ Փողի մեջ ես սիրում եմ չափելիությունը։ Նախկին ընկերուհուս հետ այս մի երկու ամիս առաջ լավ է, բլոկեցի, արգելափակեցի ինչքան հնարավորություն կար մի երկու ամիս առաջ, որ էլ երեսը չտեսնեմ։ Ուրեմն անցել է 20 տարի, ես այդ մարդուն 20 տարի է ճանաչում եմ։ Ամեն երկրորդ խոսքը՝ ես փոխվել եմ, ես ուրիշ եմ, ես այլևս այն հին մարդը չեմ, բայց ինչ անում է նույնն է։ Ինչ որ արել է 2010 թվին, 2006 թվին, 2015 թվին, անում է այսօր։ Բառերը նույնն են, նախադասությունները նույնն են, մտքերը նույնն են, վախերը նույնն են, չգիտեմ, ուրախությունները նույնն են։ Այդ մարդը չի փոխվել, հասկացեք։ Եվ բայց ինքը ասում է՝ ես փոխվել եմ։ Դե գնա ապացուցի, որ չի փոխվել։ Չկա, չափելի չի։ Երբ որ մենք խոսում ենք որևէ բանի արդյունավետության մասին, դա կարևոր է, չէ՞, բայց այդտեղ չափելի պիտի լինի։ Ջութակահարը կամ դաշնակահարը կարա ասի՝ ես լավ եմ նվագում։ Ինչ որ մեկը կարա ասի՝ դու վատ ես նվագում, բայց դա այդ աստիճան չափելի չի։ Փողը, թիվը չափելի է։ Երբ որ բիզնեսմենը ասում է՝ ես հաջողակ եմ, ինքը ուրեմն փողը աշխատե, դա չափելի է։